asking to have an another two cent. The effort says 2 cents. Where did you change this? Why did you make it? Why did you make it? Ich
չվարած է ինձ չվարած։ Իսկ այն ժամանակ ինչ որ ցուցում տվել էր ճիշտ է եղել նորից է գրկում չէ նույն բանը ճիշտ է ճիշտ է ցուցում այն ժամանակ ցուցում ես տվել որ գրակոցի ձայներ ես տեսել թույլ գրակոցի ձայն դա է հիմա հիմնականը հիմա լսել ես դիտ գրել ես որ ինչ ես ստեղ մաչի մոտ գրակոցի ձայն որտեղ միացում չի լսում գրակոցի ձայն չի գրել եկել են գրակոցի ձայն ու չեմ լսել մենք գրում գրակոցի ձայնը Չեն դեսե գրակոչից ես եղա, այլ հարցեր կա։ Հրապարակվել։ Հա, էլ մի անգամից այն հարց չկա։ Եղա, չկան այն հարցեր, եղա, հազար չկարող եմ։ Ունենք էլ վկա, չունենք։ Եթե այդ ժամը հիմա չեք հիշում, այդ ժամանակ ուրեմն տեսել եք որևէ բան որ գրել եք։ Ես ֆոտո եմ տեսել։ Իրական պատկեր ոչ մեկի չեմ տեսել։ Այդ չեմ ասում նորից իրական պատկեր։ Ձեզ ասեմ ֆոտո։ Եթե ֆոտոնից մի տարի առաջ ցույց եք տվել մի քանի ֆոտոներ, մեջը մի քանի մեքենաներ, ես պարտավոր եմ այդպես հիշելու։ Իսկ ինչ չեք հիշում։ Դուք հիմա ասեք որ հիմա չեմ հիշում, բայց ժամանակ։ Ճիշտ է, ժամանակ ցույց տվել, ես ասել եմ, գիտեք, ես մեքենան իմ համար անծանոթ է, որտե՞ղ Սլավիկ Շահբազյանը Նիվա մարտիշի մեքենա է վարում, ոչ թե ձեր ասած 07 Lada։ Երևի թե երկար է իսկականություն մնալ այստեղ։ Միակ հարց եմ տալի, չեք կարող։ Հիմա վերել եք իսկ տվել եք այս նկարը, այս գերբը։ Ցույց եմ տալի, այստեղ ինչ եք տեսնում։ Դուք ասում եք տեսնում եմ գերբ։ Գրում եք, տեսնում եմ գերբ։ Գերբի կողքը մարդ չկա կանգնած, ձերքում կա բռնացած։ Ցուցկուտի մասին, ախ։ Դե ցուցկուտի մասին մի քանի ամիս առաջ, թե մի տարի առաջ, դա տեղի ունեցել։ Ա 5 տարի առաջ արում եք ես չհիշել։ Ես մարդ եմ, հնարավոր է, չէ՞ որ չհիշեմ ֆոտոն, մեջը հիշեմ։ Այ ընկերուի ջան, նորից եմ կրկնում, դու կարող ես ընդհանրապես բան չհիշել։ Բայց ես ձեզ ասում եմ, այն ժամանակ, որ նկարը մենք ձեզ տվել են, դուք տեսել եք, չէ՞ ինչ որ բան որ գրել եք։ Եթե ոչ ոք բան չտեսնեք, ասեք, բայց դա մեջը դրված է։ Ես ասեմ, ես ճանաչում։ Բայց ես ասում ճանաչում, եթե ճանաչում եմ, դեռ ճանաչում եմ։ Չէ ճանաչում։ Հիմա ես որ ինչ որ գրել եք այն ժամանակ, հիշելով այն դեր ճիշտ է։ Որ մեքենայի դիտասը դրճած եկել 15 րոպե այդ մի բառը։ Դուք արդեն ինձ մի նախադասությամբ հարցրել եք, ձեր տեղակացությունը իրականությանը համապատասխանում է թե ոչ։ Այս պատասխանեմ, այո թե ոչ։ Դե ասեցի։ Բայց ֆոտոներից չգիտեմ, ես մարդը կանգնած օկնեմ մաքրեսի չի շի։ Հիմա համապատասխանում եմ։ Իհարկե համապատասխանեմ։ Դե շնորհակալություն դրանց։ Բաժում երկար։ Դու հարցնի։ Դե ես ցածի կողքին եմ ծեցին դիվիդիա գոյացնում։ Ոստիկանը եւ ԱԱԾ-ի Yeah, yeah, I'm sure about that.